կոնյակ խմելու արանքում Տիգրանյանը ուրիշ բաներ էլ է շշնջացել ականջիդ։ Գնաս տեղից, ես քո հետ խոսալու բան չունեմ։ Մի մոռացի ես հարմարավետ զոնան ով է քո համար ստեղծել։ Վայելի։ Զոնա։ Ինչ ես անում դու ստեղ։ Հերիք չի ինչ-որ բերեցի իմ գլխին։ Հերիք չի քեզ։ Այս տոլ, այս վախկոտ։ Հանգստացի։ Զոնայի հոր ու աղբոր դեպքը վերել ահավոր ազդեցություն, ահավոր։ Էլ չեմ ասում հիվանդանություն, որ Զոնայի մաման ինչ պատմություն բերեց լովի դոզը։ Այսինքն Լևոնը հիվանդանոց է գնացել։ Զանգի Կարապետյանը։ Մի Լևոն ջան, ես թանան քեզ լավ է։ Մերսի Ստելա ջան։ Ինձ բան չունես ասելու, մամա ջան։ Որ իմանամ ինչ ես ուզում լսես, կարող է եւ ասեմ, մամա ջան։ Լավ, կբացատրեմ։ Դու գիտես, որ հայրդ ձերբակալված է։ Ու եթե մենք ոչ մի բան չձեռնարկենք, ուրեմն մեր վերջը վատ է լինելու։ Իսկ դու ինչով ես զբաղված, Դաչայում քո համար զվարճանում ես։ Էն էլ ում հետ։ Այդ փողոցայինի։ Լավ, ես հասկանում եմ, որ կարմիր կովը իր կաշին չի փոխի, բայց դու հո խելք ունես, խելացի տղա ես, ես չեմ հասկանում, ոնց կարաս այդքան խաբված լինես, հա? Փոխանակ հորդ գործերով զբաղվես, քեզ կոտորելով հասնում ես հիվանդանոց։ Ինչքան է շարունակվել։ Երբ ենք ազատվելու այդ փողոցայինից։ Քո հետ եմ։ Փոխանակ հորդ գործերով զբաղվես, փոխանակ անհանգստանաս ու գնաս իրա մոտ, դու ինչեր ես անում։ Ուր ես գնում, կանգնի, քո հետ եմ ասում եմ, Լևոն, պայծակուս ու հեռախոսս բերի, Լևոն, իրավ ես խեղճ տղու կյանքը։ Դավիթ, ես ինչ ես անում, բարկի, չգիտես, որ քեզ հերկանալ չի կարել։ Սերոպաս, տղաս, ուրա Սերոպաս։ Դավիթ, այդ դու պիտի ասես, թե ինչ է եղել Սերոպի հետ։ Ով է արել, ինչի համար արել։ Պապ ջան, խնդրում եմ ասա էլի։ Իմ պատճառով է եղել։ Ես եմ մեղավոր։ Այդ Լևոնի հոր ձեռքի գործն է, չէ՞։ Այդ է չէ սաղ կազմակերպել։ Երեխես կոմայի մեջ է, Դավիթ։ Ով արել, ինչի համար, ինչի չես խոսում։ Տղաս։ Պապ խոսա, խնդրում եմ, մի բան ասա։ Ես եմ մեղավոր։ Ես եմ մեղավոր։ Ես ձեր
Մաշկն արա։ Փոլը։ Ոստի մաշկն ասում է։ Ասում եմ արա։ Որի չկալ փոլը։ Փոլը։ Արա թող։ Ո՞ղեք հանանը։ Դիդի։ Դիորա։ Հարարո, արեցի չաշվա, խեմ երստե բաբշե։ Ստրախովքիս համար է վզգո։ Բա այդ երբ անից տուկաչի անուն հանեցի, հա? Որ հիմա էլ սենց ստրախովկա եք լինում։ Քեզ խելոք կպահես։ Այդ երբ է եղել։ Ես ձեր արա։ Լսի վզգո, մենք իրար չենք ճանաչում, ու դու ստեղ չես եղել։ Պարզա արա։ Կարաս գնաս արա։ Ես չեմ հասկանում, դու չես կարա իմ հետ երկու բառ խոսաս։ Ես երեք Ծատուրյանի կնոջ հետ եմ խոսացել, գիտես։ Ու ոնց հասկացա, Ծատուրյանը չի պատրաստվում ոչ մի բանով օգնի մեզ։ Ձեռքերը լվացել է։ Բա հենց այդտեղից սկսեիր, ոչ թե գլխիս պոզեր աճացնելուց։ Ես ուղղակի ուզում եմ զգուշացնեի տղա ջան։ Դու հանգիստ եղի, մամա ջան։ Ինչ էլ լինի, մեկը այսօր պապային ազատ են արձակել։ Ուղղակի քեզ մի խնդրանք, հանգարց ժուրնալիստ գլխիդ չհավաքես, մեզ խայտարակ անես։ Ես դա արդարության համար եմ արել։ Արդարության։ Այդ ո՞ր արդարության, մամա։ Նրա որ քո հայրը այս քաղաքում բարեգործ է։ Լավ էլի, մամա, ասում ես բարեգործ։ Ես այս տնից եմ լավ գիտեմ, հերս ոնց է աշխատում, ոնց է բարեգործություն անում։ Դու ավելի լավ է մտի ինտերնետ կարդա ինչ են գրում մեր մասին։ Հա, բայց հանկարծ պրյամոյ էֆիր չանես։ Այսօր ձերբակալել են իմ ամուսնուն։ Սա ինձ լրիվ է որոշել քշվածնի, գիտես։ Վերցրեք տիկին Լիլիանը։ Էս ինչի ես բերել, քեզ խնդրել են։ Փոքր է քո ջինսերի իմ վրա, չի բարձրանում ու չի կոճկվում։ Անիդա, ոնց որ տատուս բաղջի խրտվիլակների սթայլի մեջ դիրես։ Ինչ էլ ճաշակով խրտվիլակներ են տատուտ բաղջարում։ Որովհետև իրենց ոճաբանը ես եմ։ Լես ես արդեն ներվայնանում եմ, հա դու ինչ ես տենց նիհար։ Քո պահարանում մի հատ մեծ շոր չկա, չեմ հասկանում, ծիրանքեր չաղացի, ճիշտ ես անում, կեր։ Չէ, բայց ինչ կանել ուտեմ մեկա, ես տենց միշտ չամիչկա եմ, գիտես, չէ։ Արի մի հատ ինտերնետով շոր պատվիրենք իմ համար։ Խելոք ջան, փող ունես։ Չունեմ։ Տեսնում ես։ Բայց դու դեմք ես Անիտա։ Լուրջ եմ ասում։ Նման սիրեկանին ձեռքից բացես թողել հելիք չի, մի հատ էլ կես գիշերին, տապեճկա խալաթով տնից փախել ես։ Լուրջ եմ ասում երևույթ է, սրտիկելու երևույթ։ Այ սենց անենք։
Կամ միասին գնանք ձեր տնից շոյերդ բերենք, կամ էլ ես գնամ բերեմ։ Ոնց ես գնալու բանալի չունեմ։ Հանգեմ Արտյոմի, կբերի բանալի։ Իսկ ես խնդրում եմ, իր անունը մի տուր։ Գիշերով տրից դուրս եմ եկել, մի հատ ոչ զանգել է, ոչ էլ հետաքրքրվել է ես ոնց եմ։ Բայց ինչի պիտի դիզանամ։ Մեկը գիտի, որ մեր տանն ես։ Ինչ։ Ոնց գիտի։ Որտեղից գիտի։ Անիտա, այո, նա տատիկս ասում է, որ տարին որ ծիրանը շատ է լինում, պետք է անպայման այդ ծիրանը պահածոյացնել, որովհետև չգիտես, մյուս տարի գլխի։ Հələ մի րոպե։ Մի հատ աչքերիս մեջ նայի։ Դու Արտոմին ասել ես, որ ես քո մոտ եմ։ Ոչ, ես կշվել ես։ Մարզան։ Ուր ես, մի ժամա տեղ չես հասնում։ Այ ցավը տան է, ոնց որ խամ ես ինձ։ Թամջան, միջև են Սուսիկին ընկերուս, տանում եմ դասի, հասցնում եմ, պաչում եմ, մաչում եմ, տո ամաչում եմ, մի ժամուկ ես քաշում էլի Թամջան։ Ու սկզբից պետք է տանալին պաչես։ Հետո այն ոնց եք ասում, փապկեսնող կրեմը, բիբին, ջիջին, կառեկտուրան, սենց էլի Թամջան։ Կարեկտորը։ Այ ճիշտ է, կառեկտորը։ Ու հետո ամենակարևորը Ռումյանայի սլոյն է գալի ու վերջում այն Սուսիկիս այն անուշ, փխրուն, այն նուրբ թուշիկները Թամջան։ Լավ, հերիքա։ Ինձ չի հետաքրքրում քո Սուսիկի անհայտ ծագման ատրիբուտները, Լևոնը ուր է։ Մի ժամ առաջ տուններ խոսացել եմ, բայց հիմա չգիտեմ, ես եկել եմ մարալին տանեմ։ Այն տարիֆի վիճակը ոնց է։ Լավ կանեիր հարցներ ես ոնց եմ, ամբողջ գիշեր չեմ քնել։ Բայարգե Թամջան, խի չգիտես, մկոյֆայում մի քիչ է աշխատում, բայց մի քիչ է։ Լավ, ժամանակը չկա, գնացինք։ Բայց էլ սպասի ես, հարիվներից տեղյակ ես ինչ վիճակի են, ով է սրանց սենց լղկելու ես օրը գցել։ Համենայն դեպս Լևոնը ու Լևոնի պապան կապ չունեն։ Բարս է։ Մի րոպե մկո։ Ես եկա արդեն ալագնա հանգստացի։ Չէ, առավոտյան շատ վատ է եղել, հազիվ հետ բերեցինք, կմնամ մինչև այս կրիտիկական պահը անցնի։ Օլյա, ես կարող է։ Նույն է, ուղղակի մեղքս տալիս է։ Փորձի պակասից է ոչինչ կսովորես, բայց կդիմանաս, գիշերը գոնե քնել ես։ Հանգիստ տեղի։ Լավ, եթե ինչ-որ հարց լինի, ձեն հանի։ Եղավ նենջան։ Բայց դու ինչ հազվագյուտ սողուն ես, ինչ ես ստեղանում։ Կգա ժամանակ ես հակառակը քեզ կապացուցեմ Թամար։ Ինչ արել ես, հեռու մնա Սոնայից։ Ինչի։ Կոկորտիդ կանգնած եմ։ Խանգարում եմ, որ նպատակներդ իրագործես։ Այդ ես քեզ կխանգարեմ, որ նպատակներդ իրագործես։ Դու չես կարող Սոնային վնասես։ Արա։ Ես հələ դու շնչում ես, հա։ Թամ բան է եղել։ Չէ, մկո, սպասի։ Հա, որ թամ։
Որ ասում եմ ուրեմն հա, գնացինք։ Արի ուրեմն ուշադի լսի ես քեզ ինչ եմ ասում։ Ուրեմն խելքիդ հիմա sense մեծ հավեսով բաբաթին դուր ես դնում ու թարգում ես քո տինտիրիտները, լսեցիր արա։ Ապերայ դու ինձ բան մի սովորած, ու ճամփովդ գնա։ Ուրեմն լսի, հետո չասես, մգոն եկավ մեր բակը, դուլուլու մեր բակը, լղկեց իմ սիրուն քիթիկը, դուլուլու քիթիկը։ Ես իմս ասի արա, հելակ։ Իզուր ես եկել։ Ես քո հետ խոսալու բան չունեմ։ Շորերը տեն։ Ակնովի գնում ենք խմբագրություն։ Բերով խոսում։ Ես քո հետ ոչ միտեղ չեմ գալու։ Իսկ շորերի համար շնորհակալ եմ։ Արագացրու, սպասում եմ։ Ստացված օպերատիվ տվյալները իրացնելով Մաշտոցի ոստիկանական բաժանմունքի ծառայողները հուլիսի 30-ին առավոտյան ժամը 10:10-ին իր տանից բերման են ենթարկել 1972 թվականին ծնված Սահակ Դ եւ 95 թվականին ծնված Արա Դ-ին, ովքեր երեկվանից հետախուզվում էին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասի խուլիգանությունը եւ 113-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետի դիտավորության առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելը մեղադրանքներով։ Խափանման միջոցը կալանք։ Հիշեցնենք, որ 3 ծանր մարմնական վնասվածքներով հիվանդանոց էին տեղափոխվել հայր ու որդի Մուրադյանները։ Փաստորեն Տիգրանյանը այս դեպքի հետ կապ չունի։ Էժան բրծավ։ Անիտա, հասկանում ես, մենք երբեք չգիտենք, թե վաղը մեզ հետ ինչ է տեղի ունենալու։ Պետք է ապրել այսօրվա օրով։ Դրա համար ես քեզ խնդրում եմ, պատուհանից դուրս նայիր, լսիր թռչունների բիթը, ժպտա, ամուր գրկիր Արտյոմին, համբուրիր ու արի աշխատանքի։ Լավ։ Ալինա, դու սրա համար պատասխան ես տալու, դավաճ ջան։ Կներես Անիտա ջան, ուղղակի ես չէի կարող նման հնարավորությունը ձեռքիցս բաց թողնել։ Զաթո հիմա շեֆս լաչկով գնայի ինձ, ու հիմա բարությունը մոդա չի։ Ու ես չգիտեմ, թե հիմա ինչի եմ անիմաստ տուրիստի ժպիտով ժպտում, այսինքն գիտեմ, թե ինչի եմ ժպտում, ուղղակի Անիտա ջան, մի խոսքով ես հյուր ունեմ, պատահաբար այդպես հյուր եկավ ինձ մոտ, ես կզանգեմ, լավ ջան։ Բարև ձեզ։ Երեք ջան, չեմ հիշում, զանգել էի, հա, կանչել էի։ Քեզ։ Չէ, Ալինա ջան, ուղղակի կողքի օֆիսում գործ ունեի, տենց կանչել էին, ես էլ ասեցի մտնեմ համ էլ քեզ տեսնեմ, նոր գնամ։ Հայ, ինչ աճելի է, իսկ սուրճ, թեյ, շաքարով առանց շաքարի, սառը դառը կամ չգիտեմ։ Ջուր, սառը ջուր Ալինա ջան։ Ջուր։ Ջուր, ուղղակի ես մի կուպ ինձ։
Գիտես, Էրիկ ջան, այդպիսի մի բան կա, գիտնականները այդպես պատահաբար պարզել են, որ ինչ-որ մեկը, եթե պատահաբար ինչ-որ մեկին հիշում է ու պատահաբար այցելում է այդ ինչ-որ մեկին, ուրեմն պատահաբար իրենց մեջ կարճ ժամանակահատվածում ինչ-որ իրադարձություն պետք է տեղի ունենա։ Ես հիմա ուզում եմ հասկանալ, ինչ կարող է իմ և քո մեջ այս կարճ ժամանակահատվածում տեղի ունենա։ Դե երևի համակարգիչները շարքից դուրս գան, ուրիշ ոչ մի բան Ալինա ջան։ Այո, իհարկե ես ուղղակի չէի մտածել։ Ուրիշ։ Հա, իդեպ Ալինա ջան, ընկերս դերասան եմ, իր ներկայացման տոմսերից է ինձ տվել։ Ուղղակի ես հավես չունեմ գնալու։ Դու կգնաս? Երկու հոգու համար է։ Երկու, իսկ ես մենակ եմ, է։ Ընկեր չունես։ Ուր էր Մարոյին այդպիսի բախտ։ Դե ուրեմն արի իրար հետ գնանք, լավ։ Իսկ նա ընկերուհիդ ինչ կասի։ Ես ընկերուհի չունեմ, Ալինա ջան։ Լավ։ Կներես։ Ինչի համար։ Դու ինչպես միշտ ճիշտ ես։ Ես այս կյանքում ոչինչ չունեմ։ Ես նույնիսկ իմ սեփական զգացմունքների տերը չեմ։ Ուր մնաց քո նվիրած բնակարանը իմը լինի։ Դե տենց մի ասա, դու գիտես, որ խանդում եմ, անկարողորեն եմ դառնում։ Հինգ տարի շարունակ դու քո խանդով սպանել ես ինձ։ Դու հասկանում ես, որ ես 5 տարի շարունակ քեզ ռեժիմով եմ սիրել, ռեժիմով։ Հակառակ դեպքում մի քիչ ավել, մի քիչ պակաս ու ռումբը կպայթեր։ 5 տարի շարունակ ես իմ սկզբունքներին դեմ եմ գնացել։ Ես սպասել եմ քեզ, մտածելով, որ դու քո ընտրությունը կկատարես։ Բայց դու հանգիստ էիր։ Դու չէի շտապում ոչինչ անել, որտեվ դու գիտեիր, որ ես քոնն եմ, որ դու ինձ վարժեցրել ես, որ ես քեզանից ոչ միտեղ չեմ փախչի, որովհետև դու իմ թուլությունն ես։ Բայց հիմա այլևս այդպես չի լինելու։ Ես ինքս կորոշեմ, կլինես դու իմ կյանքում, թե չէ։ Ես հենց վաղը քո տունը կազատեմ։ Ինձ միառ ժամանակ տուր։ Պարիսակիտ մեջ նայել ես, թղթեր կա։ Ինչ թղթեր։ Նայ կտեսնես։ Ինչ է։ Քո տան վկայական։ Ինչ։ Ինչ եք ստենստել։ Թողեք այդ համ տղու ստենամ։ Հերիքա։ Դավիթ, մեզ էլ չեն թողնում իրա մոտ, չես հասկանում։ Պապ, գոնե մեզ կասես ինչա կատարվում։ Քնիչին էլ բան չասեցիր, չէ՞։ Ինչ ես մեզանից թաքուն պահում, ինչի չես խոսում։ Պապ, ինձ ես խղճում։ Ինչի չես ասում, որ Լևոնի պապայի մարդիկ են արել։ 1000 անգամ արդեն ասեցի։ Սովորական կլիենտ է։ Եկան իրանց լավ չպահեցին։ Երկու հատ խփեցի ու այդ պահին սերոփս եկավ ու Ինչ ես խափում, Դավիթ։ Դու խմած ես եղել։ Հարբած ես եղել, չէ՞։ Ում հետ ես խմել։ Կարող ես ստիպել եմ քեզ։ Դե Էրիկա։ Վազգեն։
Բարը ձեզ։ Ոնց ես ձեզ Դավիթ։ Լավ Վազգեն ջան։ Ուզում եմ գնամ տղուս տենամ չեն թողում։ Ես էլ նորին չարեցի, չթողեցին։ Վազգեն ջան, դու տեղյակ ես ինչա պատահել, տեսել ես։ Մարնեցոցը արդեն բռնել են դրանց։ Բռնել են։ Ինտերնետում կակցած, կարաք նայեք։ Ոնց ինտերնետում կակցած։ Պետքա չասեիր։ Ես բան չեմ ասել ձեզ Դավիթ, կողքի խանութի կամերաներն են ֆիքսել։ Զոն արագացրու։ Դու այստեղ, հա։ Զոն։ Վազգեն ջան, գնա Սոնայի։ Լավ։ Զոն։ Այս Սոնայի դասարանի Արոն ու Դավիթն են։ Ես էլ դրանց խուլիգան հերը։ Ինչ գործ ուներ դրանց հետ, հա։ Ինչ գործ ուներ դրանց հետ, Դավիթ։ Սոնա, քուրս միլացի, դու ինչ մեղք ունես։ Իրանք իրանց արժանի պատիժը հաստատ կստանան։ Համե դու ինչ գիտես, այնտեղ ինչ ա եղել։ Տղամարդիկ են էլ երկու բաժակ խմել են, չեն հասկացել իրար։ Ես հաստատ գիտեմ, Սերոփը ինձ ա ուզեցել պաշտպանի։ Չես լացող։ Սոննատ ինձ նայի։ Ամեն ինչ լավ է լինելու, լսում ես, չմտածես հանկարծ։ Ինչ է այս նշանակում։ Ինչ ես ամեն ինչի մեջ բացատրություն փնտրում։ Թե մասնագիտական շեղում արդեն մոտ է։ Փաստորեն ես տունը։ Ի սկզբանե իմ անունով ա եղել ու ես դրա մասին չեմ իմացել։ Ինչի՞ց ու։ Որտեւ ես միշտ վախեցել եմ, որ քեզ կկորցնեմ։ Այդքան դժվար է հասկանալ։ Փաստորեն դու մտածում ես, որ ես քո հետ այս տան համար եմ։ Չէ, ես տենց չեմ մտածում։ Այդ դեպքում ինչ է այս ամեն ինչը նշանակում։ Սա նշանակում է, որ ես քեզ սիրում եմ։ Ինչ ռոմանտիկ տղա ես։ Տան համար ես կմտածեմ, ընդունեմ թե չեմ։ Իսկ հիմա արի գնանք, ես խմբագրությունին լիքը գործ ունեմ։ Սխալ ես անում։ Չէ, երեխեք ջան, ընդհանրապես չգիտեմ թե ուր ա գնացել։ Ինձ էլ արգելեց ինչ որ բան ասեմ ու գնաց տնից։ Ինձ թվում է այդ անամոթի մոտ ա գնացել։ Չէ, տիկին Լիլիան, հիվանդանոցում չէր, մենք այնտեղ էինք։ Չի եկել ամբողջ օրը։ Ես էլ եմ զանգում, չի պատասխանում։ Լավ ես գնամ մեքենան անեմ գարաժ, որ ապահով լինի ու գամ։
Ես քեզ խնդրել էի, չէ՞ որ դու դրան հեռու պահես Լևոնից։ Տիկին Լիլիան, հավատացեք, այդ աղջիկը հեռու է մնում։ Ուղղակի ձեր տղան է անդադար իր հետևից վազում։ Ջանամոթը դուրս եկավ, բայց չէ պետք է ինչ-որ բան մտածել, որ հեռու պահենք Լևոնին։ Շատ բարդ բան եք ասում։ Գիտեք սերը ոնց է կուրացնում։ Ամեն դեպքում ես թույլ չեմ տա, որ Լևոնս իր հետ մնա։ Իսկ տեղյակ ես դրանցից, դրա հայրն ու եղբայրը ինչ վիճակում են։ Հայրը լավ է, դուրս են գրելու հիվանդանոցից, բայց եղբայրը չէ։ Ու ամեն ինչում մեզ են, չէ՞ մեղադրում երևի։ Իրանց աղջիկը իրան անամոթի պես պահի ու մեզ մեղադրեն, չէ՞։ Չէ, տիկին Լիլիան, հանգիստ եղեք։ Ձեզ ոչ մեկ չի մեղադրում հաստատ։ Լավ, ես հիմա դրա մասին խոսալու տրամադրություն չունեմ։ Ուզում եմ ամուսինը շուտ տուն գա, իսկ դրա մասին հետո կմտածենք։ Տիկին Լիլիան, մենք ինչով կարող ենք ձեզ օգնել, մենակ դուք ասեք։ Ինչով, տղա ջան, որ եթե Լևոնին հանդիպես, էլ չտանես խմելու, այլ ուղիղ տուն կբերես։ Ախր տիկին Լիլիան ջան, ցավը տանեմ։ Որ մեզ զորով չեմ խմացնում, ձեր տեղին է, գիտեք, որ մի բան մտքին դնում է, անհնարին է, ինչ-որ մեկը կարին է, իր դեմը կարին։ Կներեք։ Ալո։ Արա ուր է Սարա։ Ձեր տունն եմ ուր պետք է։ Տունը նստած եմ։ Լավ, հասկացել եմ։ Տիկին Լիլիան ջան, մենք դուրս ենք, ես գործեր ունեմ, հա։ Եթե ինչ-որ մի բան պետք լինի, անպայման զանգեք ինձ, որ գա։ Հա։ Լավ, գնացեք ձեր գործերով։ Ամեն ինչ լավ կլինի։ Ամենից շատ ավելի լուրջ է, քան դու պատկերացնում ես։ Եթե Տիգրանյանին կալանավորեն, ուրիշ բաներ են ջրի երես դուրս գալու։ Դու ինչ ես խառնվել իրար։ Չէ։ Չէ, մի հատ հանգստացի, հայ ես, հեսա կբացատրեմ ամեն ինչ։ Ես խնդրում ինձ ոչ մի բան մի բացատրել, քեզ մի անգամ արդեն ասել եմ, ինձ մի խառնիկով, կեղտոտ գործերի մեջ։ Նենց է, բայց որ դու արդեն խառնված ես։ Այսինքն Լավ, կատակ եմ անում։ Ուղղակի պետք է մենք ինչ-որ ժամանակ քաղաքականությունից հեռու մնանք։ Այսինքն ինչ ուզում ես ասել, որ ես պիտի կայքի խմբագրությունը փակեմ ու նոր գործ փնտրեմ ինձ համար։ Չէ, ես ուզում եմ ասեմ, որ մենք նոր քաղաքականություն պետք է ընտրենք առանց քաղաքականության։ Հաստորեն խառը ժամանակներ են, հա։ Քամին որ կողմ փչի, այդ կողմ պիտի շրջվենք։ Անիտա, դու չես հասկանում։ Ես պետական պաշտոնյա եմ։ Ինձ յուրաքանչյուր պահի կարան գործից հանեն։ Իմ լծակները հիմա թուլացել են, պետք չի խաղաքարերը խառնել։ Իսկ հետաքրքիր է այդ ոնց պիտի արվի, որ համ գայլերը կուշտ լինեն, համ էլ ոչխարները։ Ես քեզ հավատում եմ։ Դու կարող ես։ Շատ շուշացա։ Նորմալ է քննիչ։ Մի կես ժամ։ Սենց տեղերի համար ես կասեի դաժե լավ է։ Ծանոթ ես սենց տեղերին։ Չէ, ուղղակի լսել եմ։ Իսկ ինչ հետաքրքիր բաներ գտե սեղանիս վրա։ Էն ինչ թողել էիր։ Ուղղակի ես մի բան չեմ հասկանում։ Հերիք չի հորս փագել եք, հիմա էլ ինձ եք կանչես թե։ Այս աշխարհում ամեն մեկը իր արած սխալների համար պատասխան է տալիս։ Բայց տարբերությունը ձեր հորը դուք ձերբակալված չեք։ Հիմա ինչ։ Պետք է շնորհակալություն հայտնեմ, որ դեռ ձերբակալված չեմ քննիչ։
Ես մի քանի հարց ունեմ քեզ։ Դա ես էլ դրանց եմ սպասում։ Համալսարանի բակում տեղի ունեցած վեճը ով առաջին է սկսել։ Ինչի չգիտեք։ Դուք Բայլով։ Ես ունեմ բոլոր հիմնավոր պատճառները քննիչ։ Իսկ ես տվյալներ ունեմ, որ առաջինը վեճը սկսել է ձեր համակուրսեցի Տիգրանը։ Ու հետո ավզեցել կաշից փրկի։ Կարամ իմանամ։ Ինչա տես չի։ Քննիչ։ Տիկոն շատ փոքր է, որ նախահարցակ լինի։ Ինչի համար ես պաշտպանում նրան։ Մերսի, որ եկար, կարաս աղնել գաս։ Բարև ձեզ։ Վազի ժամանակավոր ձերբակալվածների պահման վայր։ Տիգրանյանին կարող այսօր բաց թողնել։ Տոնը։ Ինչ ես անում ստեղ, հա տղա ջան։ Ինչ ես այդքան հետաքրքրված մեր ընտանիքով։ Ավագ Դռնաչյանը պնդում է, որ միջադեպի օրը առաջինը Սերո Խորացյանն է հարվածել իր տղային։ Ես դրա տղես ահա առաջինը խփել։ Դու պատկերացնում ես այդ հիմար ասում, որ էլի պետք է պատրաստել։ Վերջին թիվը 3 էր, չէ՞ մամա։ Իսկ քո ծնիզան տարեթիվն ինչ ես հիշում։ Եղավ։